Ողջույն, սիրելի հետևորդներ, ձեզ հետ ինչպես միշտ Մարին է։ Այսօր ուզում եմ ցույց տալ այս ուզորը, ժակետի, գլխարկի, ինչու՞ չէ, շարֆի համար, շատ գեղեցիկ և շատ հեշտ գործվող ուզորը։ Սա գործել եմ երկու թելով, սա 4 համարի շուղով, սա մի փոքր ավելի 5 համարի շուղով եմ գործել, ավելի մեծը երևում, այսպես էս դուրս եկած հատվածները, իսկ սա ավելի մանր, շատ հեշտ է գործվում և շատ արագ։ Հիմա կրկին ես ուզում եմ ձեզ ցույց տալ երկու թելով, քանի որ երկու թելով ավելի գեղեցիկ է։ Ուրեմն կարող եք հավաքել, ուզորը բաղկացած է երկու ուզոր դեպի, երկու օղակ դեպի կողք, երկու օղակ դեպի վերև։ Կարող եք հավաքել զույգ թիվ, գործում ենք առաջին և երկրորդ շարքերը միայն ուղիղ և վերադառնում։ Նա գործեցի, ես հավաքել եմ 16 օղակ, երկու շարք միայն ուղիղ եմ գործել։ Հիմա չշփոթվելու համար ուզորը, քանի որ ուզորը շախմատաձև է, ես այստեղ նշում կանեմ առաջին և երկրորդ, հետո կբացատրեմ սա ինչ է նշանակում։ Ուրեմն առաջինը, առաջինը գործում կամ հանում եք, գործում եք 1 ուղիղ, երկրորդ գործում եք ուղիղ, բայց գործում եք այս ներքևից, այսինքն նախորդ շարքից եւս ուղիղ 1։ Հիմա սովորական ուղիղ գործում եք տակից, սովորական ուղիղ տակից, կրկին ուղիղ, եթե հանկարծ խճճվեք, այստեղ երևում են, այստեղ հաստ, ուղիղ տակից, այստեղ, ուղիղ տակից, ուղիղ տակից, քանի որ նախորդը ուղիղ են գործ, այստեղ արդեն թարսը երևը մի փոքր դժվար է։ Ուղիղ և վերջին ինչպես միշտ թարս։ Հիմա հաջորդ շարքը գործում ենք միայն ուղիղ, երկու, երեք, չորս, ուղիղները գործում եք ոչ թե մեջից, այլ դրսից, այս մյուս տեսակը։ Վերջինը թարս։ Հիմա գործում ենք շախմատաձև հաջորդ շարքը, հիմա նշում եմ երկրորդը, քանի որ այս անգամ մեկը գործում կամ հանում ենք, ինչպես որ դուք եք սովորել, առաջինը գործում ենք տակից, այստեղից, մեկ, հիմա սովորական ուղիղ, հետո տակից, կրկին ու սովորական, տակից, սովորական,
այդպես մինչև շարքի ավարտը։ Կլոր գործելու համար պարտադիր պետք է հավաքեք զույգ թիվ, որպեսի կարողանաք ուզորը պահպանել։ Այս անգամ գործում եմ կլոր շուղերով։ Սատակից, սոմալական, սատակից, սոմալական, երևի թե խճճեցի, այո։ Հիմա հաջորդ շարքը գրկին ամբողջը ուղեղ։ Ընդամենը ուզոր այսքանն է, շատ հեշտ և արագ։ Ինչքան շուղերը մեծ լինեն, ինձ թվում ավելի գեղեցիկ կլինի։ Բացարձակ դժվարություն չկա։ Եվ վերջինը դարս։ Այսպես ուռուցիկներ պետք է լինեն։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, որ հետևում եք էջին։ Պակա։